Ինչպես ավելի վաղ հայտնել ենք, դերասանուհի Էլենա Զնավորյանն օրեր առաջ մայրիկ է դարձել։ Նա որդի է ունեցել։ Նորաթող մայրիկը հրապարակել է փոքրիկի հետ ծննդատանից դուրս գրման լուսանկարներն ու խոլովակ, թե ինչպես է ամուսինն իրենց դիմավորել տանը։ «Բարի գալուս տուն, իմ տղա» տեսանյութից գրել է դերասանուհի։ Հիշեցնենք, որ Էլենն ու Սիրելին Բորիս ամուսնացել են 2021 թվականին, մինչ այդ զույգն ընկերություն է առել մոտ 2 տարի։